Հայկական երկարվեստի ներկայացուցիչների շատերի կյանքում ամեն բան ասես ժամանակի հոսքի հետ ենթարկվում է նոր փոփոխությունների։ Որոշների մոտ վեճեր է լինում, որոշները նոր են հաշտվում և վերջապես շատերն են հայտնվում են հանրության համար թիրախավորված բամբասանքների շարքում։ Այս անգամ այդ ամենի կենտրոնում է հայտնվել երգչուհի Նելին, ով նախկինում հայրը խմբի մենակատարներից մեկն էր, որն էլ ղեկավարում էր Լուսահոգի Նադեժդա Սարգսյանը։ Հենց նրա դուստրը Էմին, ասես առավել քան շատ արտոնություններ ուներ այդ խմբի անդամ որպես քան մյուսները։ Նրա կողմից շատ հաճախ կարելի է նկատել անգամ երգերի բաժանման հարցում որոշ արտոնություններ իր դստերը, ինչը մյուս աղջիկների պարագայում նկատելի բացակայում էր։ Բահն ասունացավ հատկապես այն ժամանակ, երբ նրանց մեջ սկսվեց արդեն փոքրինչ լարվածություն առաջանալ։ Հայեր խմբի փլուզումը բավականին սկանդալային եղավ, դատական պրոցեսներ սկսեցին խմբի անդամների դեմ։ Խմբի երգչուհիները հանդես էին գալիս սկանդալային հայտարարություններով, իսկ Նադեժդա Սարգսյանն իր հերթին նշում էր, որ երգչուհիներն անշնորհակալ են և չեն գնահատում այն ամենն, ինչ արվում են իրենց համար։ Երգչուհի Նելին, ով անդրադառնալով տվյալ թեմային, մեկ անգամ խոստովանել է, որ չի զղջում իր ասացների համար. «Մենք հայեր խմբից և Նադեժդա Սարգսյանից բավականին կոնֆլիկտային բաժանվեցինք. Այն դպրոցը, որ մենք անցել ենք Նադեժդա Սարգսյանի դպրոցում, մինչ օրս օգնում է ինձ ամեն հարցում. Բայց արածս ոչ մի արտահայտության համար չեմ զղջում. Երբևիցե չեմ զղջա դրանց համար, որովհետև ինչ խոսել եմ ընդամենը 5%-ներ այն ամենն, ինչի մասին կարելի էր խոսել. Ես այսօր, երբ նայում եմ ինձանից 14 տարի փոքր երեխաներին, երբ նրանք սխալ են խոսում, ասում եմ, լավ դե երեխաներ են. Ես ցավում եմ, որ մեր հանդեպ էլ չեղավ նույն վերաբերմունքը, որովհետև մենք ընդամենը 18 տարեկան էինք, իսկ Նադեժդա Սարգսյանը 57. Չեմ կարծում, որ 57 տարեկան կինը կարող էր 18 տարեկան աղջկան մեղադրել անշնորհակալության մեջ. Եթե մենք չենք ուզում այլևս աշխատել նրա հետ, դա չի նշանակում, որ անշնորհակալ ենք։ Երգչուհին խոստովանել է, որ Նադեժդայի հուղարկավորությանը ինքը մասնակցել է, սակայն մինչ այդ իմանալով նրա հիվանդության մասին, ցանկացել է զանգահարել, բայց չի արել. «Ես Նադյան գիտեմ իմ 10 մատի պես, դրա համար էլ երբեք քայլ չէի անում. Շատերն ասում էին զանգի, Նադյան փոխվել է, բայց ես նրան ճանաչում էի շատ խիստ, ով գիտեր կոպտել, նեղացնել, նսեմացնել, իսկ ես արդեն մեծացել էի ու այլևս այն աղջիկը չէի, ում կարող էին նսեմացնել, իսկ ինքը կլռեր, անկեղծացել էր Նելին»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից»։ Thank you.